Իմպրով ժողովուրդ են պատ մգարնեի Եվատ պարին վրա տեսարան մգխաղ Ամեն ինչ տեղում վրա գլա Եղածին պես նոր բապությունը մեջ տեղ գել է Յոթ հոգի Հայց իմպրովներում մեջ Ամեն մեկը դարպեր կերեկտրներ գխաղ Ես ալ մեջն եմ, ես ալ գխաղ Ամեն քիշեր բոլորովին դարպեր ներկայացում է Խենտություն է, բայց իրավ շատ հաճելի է Միայն վեց շո Ամեն գիրագի ժամի 7-ին Ամա, երբեմն խնդալ ենք մարին Չէ, չէ, իրավ գմարինք Օրինակ ասիկա չեմ գիտեր ով է, բայց երկու ժամ է ոստեղ մարած է